դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Պարոն Վարդանեսյան, արդեն 10 օրից ավել է թշնամի սանձազերծել է պատերազմ Արցախ-ադրբեջանական ամբողջ երկայնքով, մինչև անգամ խաղաղ բնակչությանն են թիրախավորում, քաղաքները Ստեփանակերտ, Շուշի, երեք նաև Հադրութը եւ ոչ միայն երեք։ Մենք տեսանք նաև պատերազմի օրերին Հայաստանը եւս թիրախում հայտնվեց մի քանի անգամ։ Կա կարծիք, որ այսօր մենք մի կողմ ենք դնում Ադրբեջանին, որովհետև այն համարվում է բացառապես Թուրքիայի վիլայեթը, այդպես են շատ փորձագետներ նշում, եւ մեր պատերազմը ուղիղ թուրքերի դեմ է։ Խնդրեմ ձեր դիտարկումները, մենք ինչու ենք այս իրավիճակը ինչպես եք բնորոշում եւ ի վերջո ինչու հենց այս փուլում ակտիվացան թշնամիները։ Նախ սկսեմ խաղաղ բնակչությանը թիրախավորելուց, ցավոք սրտի Ադրբեջանի համար խաղաղ բնակիչներին քաղաքացիական ենթակառուցվածքը թիրախավորելը նոր բան չէ։ Բոլոր այս հենց առաջի Արցախյան պատերազմից սկսած ու հաջորդ համեմատաբար այդ խաղաղության տարիներին միշտ արել են ինչ-որ դիվերսիաներ, եղել են պարբերաբար հրետակոծություններ, որից զոհվել են խաղաղ բնակիչներ եւ այլն։ Այսինքն Ադրբեջանը այս հարցում ուղղակի շարունակում է իր քաղաքականությունը։ Ըստ էության Ադրբեջանը մեզ մեղադրում է օկուպանտ լինելու, համար, բայց հենց ինքն է պահում այդ հողում իրեն որպես օկուպանտ, այսինքն ըստ էության ցույց է տալի իրական օկուպանտը ով է, հենց Ադրբեջանն է, որտեղ սենց ասեմ, նույնիսկ ոչ ամեն օկուպանտ իրեն այդպես վայրենավարի ու գազանաբար է պահում գրաված տարածքում, ինչ որ իրենք են հիմա, եթե կարողանում են մի բնականը վայր մտնել, ինչ որ իրենք անում են։ Թուրքիայի մասնակցության վերաբերյալ Թուրքիան աշխարհաքաղաքական խնդիրներ է իր համար լուծում, այս մասին ես դեռ հուլիսյան պատերազմից եմ խոսել, ու բազմիցս շեշտել եմ, որ Թուրքիան փորձում է Ռուսաստանի, ինչու՞ չէ նաև Իրանի համար նոր ճակատ բացել, նոր խնդիր ստեղծել իրենց սահմանների մոտ, որպեսզի դա հետո ինչ-որ առևտրի առարկա դարձնի, նույն Սիրիայի հարցում, Լիբիայի հարցում, որովհետև այսօր եթե գիտեք, թե Սիրիայում, թե Լիբիայում ըստ էության ռուսները կռվում են թուրքերի դեմ, երբեմն միջնորդավորված, երբեմն ուղիղ բախումներ են լինում, բայց ըստ էության պատերազմ են մղում իրար դեմ եւ Լիբիայում եւ Սիրիայում, նոր ռազմաճակատ բացելը հնարավորություն կտա Էրդողանին նորից բան անել, ինչ որ լրացուցիչ կոզիրներ ստանալ ու փորձել դրանք օգտագործել այդ խնդիրները լուծելուց գուցե ինչ որ բաներ Լիբիայում կորզել կամ Սիրիայում, ինչ որ զիջումներ ռուսներից կամ Իրանից։ Ես չէի ասի, թե Ադրբեջանի եւ Թուրքիայի շահերի տենց 100%-անոց համընկնում կա, որովհետև իրենց նպատակները տարբեր են։ Էրդողանը ունի խնդիր ներքին լսարանին ցույց տալու, ապացուցելու ինչ-որ բան, ռեյտինգ բարձրացնելու, ներկայանալու որպես հետո Օսմանյան փառքի վերականգնող, ինչ-որ այդպիսի խնդիր ունի։ Աշխարհաքաղաքական ասպարեզում խնդիր ունի, ինչպես ասացի, տենց նոր ինչ-որ խաղաթղթեր ձեռք բերել Ռուսաստանի եւ Իրանի դեմ պայքարում։ Իսկ Ադրբեջանի խնդիրը Ալիևի ներքին ռեյտինգն է, որը բավականին տուժեց Տավուշում այդ մարտերից հետո եւ որը նաեւ շատ լուրջ խնդիրների առաջ է կանգնած կապված է կորոնավիրուսի, տնտեսության ծանր վիճակի, նավթի գների անկման ֆոնին։ Եվ իհարկե Ալիևը երազանք ունի Արցախը գրավել, ցույց տալ, որ նա իր հորից ավելի ինչ-որ ավելի ուժեղ, ավելի լուրջ քաղաքական գործիչ է, այսինքն այսպիսի, այսպիսին են իր նպատակները։ Դրանք այդքան էլ չեն համընկնում Թուրքիայի նպատակների հետ եւ ինչ-որ պահին Թուրքիան կարող է նույն մի կողմ քաշվել, եթե օրինակ ռուսներից ինչ-որ զիջում ստանա, ասենք Լիբիայում կամ ինչ-որ պայմանավորվածության կա կամ գուցե ճնշումների տակ Էրդողանը մի պահ կարող է կողմ քաշվել եւ Ալիևին թողել մենակ։ Կարծում եմ, որ Ալիևն էլ է դա շատ լավ հասկանում։ Պարոն Վարդանեսյան, քանի որ ասացիք այստեղ Թուրքիայի եւ Էրդողանի ներգրավվածությունը մասնավորապես պայմանավորվածության
Հայաստանի հետ այսպես հարաբերություններ, ռազմի հարաբերություններ, նոր հարաբերություններ ստեղծելու կամ դիմակայություններ, Ռուսաստանի ներգրավվածությունը այս ամենում ինչպես է գնահատում, երեք Ռուսաստանի նախագահը նշեց, որ ողբերգականն է, բնորոշեց այս ամենը ողբերգական, նշեց, որ դա մտահոգում է իրենց եւ եւս մեկ անգամ վերահաստատեց, որ Հայաստանը հապկանդամ երկիր է, Ռուսաստանը ունի պարտավորություններ Հայաստանի նկատմամբ եւ դրանք իրականացնում է։ Այս ամենում ներգրավվածությունը Ռուսաստանի ինչպես է գնահատում։ Ես կարող եմ միայն արտաքին ազդակներով դատել, քանի որ ներքին ինֆորմացիա ինչ որ չունեմ ու ոչ էլ պետք է ունենամ, բայց առաջի օրերին կարծես Ռուսաստանը փորձում էր ավելի չեզոք դիրքորոշում ցույց տալ, փորձելով հավասարակշռություն պահել Ադրբեջանի եւ Հայաստանի հետ հարաբերություններում իր շահերի միջև, բայց կարծես թե զգալով, որ Թուրքիան հենց նույն Ադրբեջանում այս առաջի օրերի գործողություններով ակտիվ, ակնհայտ, անթաքույց մասնակցությամբ շատ ուժեղ դիրքեր կարող է ձեռք բերել, Ռուսաստանը հասկացավ, որ կարծես թե հասկացան, որ այս իրավիճակը կարող է անվերահսկելի դառնալ Թուրքիայի ուժեղացման տեսանկյունից տարածաշրջանում ու բնականաբար սկսեցին ինչ-որ քայլեր ձեռնարկել ու այդպիսի տպավորություն ունեմ։ Կարող է Ռուսաստանի քայլերը զսպող մեխանիզմ դառնալ Թուրքիայի համար եւ ի վերջո Թուրքիան եւ ինչպես կարող է այսպես ասենք Թուրքիայի կապերը հավաքել, որովհետեւ մենք տեսնում ենք իրենք աճուձախ տարբեր ճակատներում գործողություններ են իրականացնում եւ մինչեւ անգամ նշում էին, որ այսպեսի կարծիք կա, որ թերևս Էրդողանը ամենաանպատժելի նախագահներից երկրի ղեկավարներից մեկն է այս աշխարհում։ Էրդողանը փորձում է իհարկե ինքնուրույն քաղաքականություն վարել եւ շատ տեղերում ստացվում է, օրինակ չնայած ՆԱՏՕ-ի եւ Միացյալ Նահանգների մասնավորապես շատ ուժեղ ճնշումների գնեցին ռուսական հակաօդային պաշտպանության համակարգը, S-400-ներ։ Այսինքն Էրդողանը կարող է ինքնուրույն գործողություններ, ինքնուրույն քայլեր անել, բայց Էրդողանը հաշվի է նստում նույն ռուսական զինուժի, նույն այդ ռազմական ներուժի հետ։ Եթե մենք ասում ենք զսպել Էրդողանին, բայց եթե ռուսական գործոնը չլիներ, ես համոզված եմ հենց Թուրքիան վաղուց ցամաքային գործողություն կսկսեր Հայաստանի դեմ, գուցե ոչ ուղիղ, բայց ասենք եթե իր զինվորներին ուղղակի բերեր Նախճեվանից ու կպցներ ադրբեջանական տարբերանշաններ, համազգեստը գրեթե նույնն է, ասենք ադրբեջանական տարբերանշաններ կարող էին կպցնել ու մի 20,000 զորք բերեին, ասենք Նախճեվան, այդ կողմից ինչ-որ գործողություն սկսեին։ Այնպես էլ չի, որ այդ սցենարը լրիվ բացառված է, բայց այն, որ այս պահի դրությամբ դա չկա, դա նաև Ռուսաստանի առաջին հերթին քաղաքական գործոնն է, զսպող դեր կատարում։ Բացառապես պատերազմի առաջին օրերից միջազգային կառույցներին դիմում ենք, այսպես ասում ենք, հայտարարության հանդես թող գան, ի վերջո պետք է հասկանանք, որ այսօր փոքրիկ Արցախը եւ Հայաստանը պատերազմում են տերորիստ երկրների դեմ, այսպես են շատերը բնորոշում։ Դուք արդյոք հիշում եք այս կարծիքը թե ոչ, եւ ի վերջո միջազգային հանրությունը, միջազգային կառույցները ինչպես պետք է իրենց դրսևորեն, այս դրսևորումը դուք ինչպես եք գնահատում, այն ինչպես կոչեր անընդհատ, որ երկու կողմին մոտենում են վերադառնալ բանակցային սեղանի շուրջ։ Ես կարծում եմ, որ ԱԳՆ-ն հսկա աշխատանք ունի անելու։ Միջազգային հանրության արձագանքները բավականին պասիվ են։ Իհարկե որոշ օբյեկտիվ գործոններ էլ կան, նույն կորոնավիրուսի այդ համավարակը, նույն Միացյալ Նահանգներում նախընտրական իրավիճակը, գլուխները խառն է, այսպես ասած, բայց ցանկացած դեպքում շատ ավելի ակտիվ պետք է լինի աշխատանքը։ Ես նաև չեմ հասկանում, թե ինչու այս պահին այդ դիվանագիտական արտաքին քաղաքական շփումներում չի օգտագործվում ընդդիմության ներուժը, որը բավականին մեծ է։
նույն ՀՀԿ-ն շատ մեծ կապեր ունի դրսում, որոշ հայտարարություններ իդեպ եղավ ի շնորհիվ իրենց աշխատանքի, բայց ընդհանուր առմամբ տպավորությունն այն է, որ իրենց փորձում են հեռու պահել, հա։ Ընդհանրապես պետք է այսօր իմ կարծիքով այսօր իշխանությունը պետք է հավաքեր Հայաստանի բոլոր քաղաքական ուժերի ղեկավարներին, քիչ թե շատ լուրջ, հա, փորձ ունեցող բոլոր մարդկանց, որոնք աշխատել են միջազգային ասպարեզում գոնե եւ այդ ներուժը առավելագույնս օգտագործել։ Մենք եկեք հասկանանք, հա, պատերազմը նշանակում է նաեւ հասարակության մոբիլիզացիա, հասարակության ռեսուրսների մոբիլիզացիա։ Եթե մենք ռեսուրսները չենք մոբիլիզացնում, որպեսզի հնարավորինս արագ հաղթենք ու ավարտենք պատերազմը, երկար պատերազմները կարող են դառնալ պետության վերջի սկիզբը։ Այսինքն, եթե պատերազմները երկար են շարունակում, կայսրություններ են նույնիսկ կործանվում, լուր մնաց Հայաստանի պես տնտեսապես բավականին թույլ երկրները, հա, դժվար պայմաններում եղած։ Մեր խնդիրը պետք է լինի հնարավորինս արագ հաղթանակի հասնել, որովհետև դրանք եւ կյանքեր են ամեն օր, ամեն ժամ մենք կյանքեր ենք կորցնում, որոնք անվերականգնելի հա կորուստներ են։ Մենք շատ ուժեղ տնտեսական հարվածներ ենք ստանում, այսինքն, չգիտեմ, այս պատերազմը եթե 2-3 ամիս տևի, գուցե հետո 10 տարի պահանջվի, որպեսզի Հայաստանի տնտեսությունը վերականգնվի ու էլ չասեմ այդ ժողովրդագրական իրավիճակը։ Այսինքն այսօր մենք չունենք այդ ճոխությունը շարունակելու ներքին պառակտումները։ Այդ իշխանակռիվը, որը ցավոք սրտի, ինչպես տեսնում ենք, դեռ շարունակվում է, ընդ որում իշխանությունները ակտիվ դրան մասնակցում են, դա կարող է քանդել երկիրը։ Շատ լուրջ պահ է, ճիշտն ասած մենք նախկինում էլ ասում էինք, որ նույն այս սուր հակասությունները քաղաքական հրահրվող, հա, այդ թվում եւ վերևից, այդ սուր հակասությունները կարող են թշնամու մոտ տպավորություն ստեղծել, որ կարող են ինչ-որ հաջողության հասնել։ 2 տարի այդ մասին զգուշացնում էինք, մեզ ինչ ասես չէին ասում, հա, ֆեյքերով, ինչ-որ անհասկանալի կերպարներով։ Այդ ըստ էության ինչի մասին, որ նախազգուշացրել ենք վերջի 2 տարին, ցավոք սրտի ամեն ինչ իրականանում է։ Ըստ այդմ էլի կրկնեմ, որ մենք խնդիր ունենք հիմա համախմբվելու, այդ քարերը փեշերից թափելու ու մենք շատ ժամանակ չունենք, հա։ Եթե մենք հիմա էլ այս պահին ընկնենք, սկսենք ինչ-որ ներքին դավաճաններ առանց կոնկրետ անունների, առանց այո, ես նկատի ունեմ վարչապետի հենց վերջին գրառումը նաև, մինչ այդ էլ որոշ հայտարարություններ, հա, այսպիսի անհասցե, այսպիսի էլի պառակտող հայտարարությունները մեզ հեռացնում են հաղթանակից։ Պարոն Հրթանեսյան, երեկ էլ վարչապետը երեկոյան զանգահարում էր, հա, զինվորների հետ էր զրուցում, հարցեր էր ուղղում, շատ են չէ ասում, տեղեկատվական դաշտում մենք պետք է շատ զգույշ լինենք, որովհետև ինչպես մենք ենք կարողանում հետևել օրինակ հակառակորդին, իրենք էլ մեզ են շատ լավ հետևում, լրագրողներին են կոչանում, որպեսզի բացառապես պաշտոնական տեղեկություններ տարածեն։ Մի խոսքով, ըստ այմ հետևում եք, դուք էլ շատ արձանագրված պայմանավորված։ Ինչպես եք գնահատում այդ քայլը վարչապետի կողմից եւ ընդհանուր առմամբ տեղեկատվական դաշտերը ինչպես եք գնահատում։ Եկեք առանձին այդ քայլը չքննարկենք, որովհետեւ բավականին անհաջող քայլեր արվեցին ցավոք սրտի իշխանությունների կողմից, բայց եկեք առաջ անցնենք, հա, հիմա այս պահին։ Տեղեկատվական դաշտում ընդհանուր առմամբ օրինակ մարդիկ հասկանում են, որ ամեն պատահած վիդեոն, ամեն պատահած լուսանկարը չարժի կիսել։ Երբեմն իհարկե ծայրահեղություններ, հա, շատ ավելի լավ է այդ առումով իրավիճակը, երևի դա նաև պայմանավորված է այն բանով, որ տավուշում մարտերի ժամանակ դեռ հուլիսից այդ բաները թարմ են, հա, որ անդադ կրկնվում, ասում ենք այլ ծայրահեղություններ կա, երբ որ օրինակ հրապարակում ես տեսանյութ, թե ինչպես են ադրբեջանցիների հրետանին, ինչպես են հրթիռակոծում օրինակ Ստեփանակերտի բնակելի տները, հա, որը շատ ուժեղ կադրեր են եւ շատ կարեւոր է միջազգային հանրությանը ցույց տալ
Ադրբեջանի ռազմական հանցագործությունները, ցույց տալ, որ իրականում հենց իրենք են օկուպանտը, հա, այդտեղ Եվ օրինակ այդ կադրերը հրապարակում ենք, սկսում ենք տարածել, ինչ որ մարդիկ գալիս են ասում են ինչի եք այս վիդեոն տարածում, ինչ որ սկսում են ԱԱՑ զանգել եւ այլն, հա։ Դե սա մարդկանց նաև չհասկանալուց է շատ բան, իրանք ասենք մի բան լսեցին, այդ հրահանգով առաջ են շարժվում, չհասկանալով, որ հա հիմնականում չարժի տարածել, նամենտ եթե մասնագետ չես, բայց գոնե մասնագետները գիտեն էլի ինչ են անում ու ի վերջո եթե խնդիր կա ինչ որ միանգամից դա նույն, չգիտեմ, պաշտպանության նախարարությունը, գլխավոր շտաբը միանգամից կկանգնացնեն, հա, գոնե Հայաստանից նման նյութերի տարածումը, բայց իհարկե կան նաև նյութեր, որոնք այսպես ասած հենց տեղից են գալիս, օրինակ ռազմի գծից շատ հաճախ բաներ կան, որ հաստատ չի կարելի տարածել Ընդ որում Հայաստանից դուրս մարդիկ կան, որոնք ստանալով այդ տվյալները առաջինը իրենք են ստանում, չգիտեմ ինչպես, եւ ինձ թվում է ԱԱԾ-ն փոխանակ վհուկներ փնտրի ինդիմության մեջ լավ կանի հասկանալ այդ մարդկանց աղբյուրները որտեղ են, հա, ասենք Ամերիկայում կամ Ռուսաստանից հրապարակում են ու դա սկսում է տարածել, ու դրա դեմ ինչ որ դեմն առնելը ահա որ բարդ է, հա, թող այ ԱԱԾ-ի համար ռեալ խնդիր է, որով հիմա պետք է զբաղվեն իրենք։ Կարևորեցիք, հա, մեր ԱՎՆ-ի հետագա աշխատանքը, այսպես ասենք, գործը տեղափոխվում է ռազմի դաշտ եւ ինչ-որ մի փուլում կանում է դիվանագիտությունը, շարունակությունն է, հա, մենք ինչ-որ միտեղ դիվանագիտությունը մեր կարողայից, դրա համար մենք այս ամենը տեղափոխեցինք այստեղ։ Ինձ թվում է միայն դիվանագիտության հարց չի, այստեղ հարցերի սենց համալիր է եւ օբյեկտիվ պատճառներ կային, նույն համավարակը, նույն Ադրբեջանում տնտեսական իրավիճակի վատ թարանալը, Ալիևի այսպես ասած ռեյթինգի խնդիրները, շատ ուժեղ դժգոհություն Ադրբեջանում Ալիևից, դա սենց օբյեկտիվ պատճառներ, օբյեկտիվ պատճառներից է այն, որ միջազգային հանրության գլուխը զբաղված է, այսպես ասած, համավարակով, հա, տնտեսական ճգնաժամով, ընդ որում երկրորդ ալիքն է աշխարհում սկսվել այդ համավարակի, մի խոսքով այդ ամեն ինչը հասկանանք, որ օբյեկտիվ պատճառներ էին, հա, գուցե Ադրբեջանը որոշեց, որ այդ արկածախնդրությունը ինչ որ բանի կարող է հասնել։ Մյուս կողմից իհարկե Հայաստանում ներքաղաքական իրավիճակը, մյուս կողմից Հայաստանում բավականին խնդիրներ պետական կառավարման համակարգում կապված անփորձության հետ եւ այլն համոզված եմ դրանք էլ են ազդել ադրբեջանցիների այդ որոշման վրա, բայց այդ ամեն ինչը իմաստ ունի վերլուծել ու քննարկել պատերազմից հետո։ Ինչ սպասենք առաջիկայում։ Նախ ես չեմ կարծում, այլ ճիշտ տեսնում եմ մեծ հավանականություն, որ պատերազմը դեռ կշարունակվի։ Այսինքն ոչ այսպիսի ինտենսիվությամբ, որովհետև ոչ Ադրբեջանը, ոչ Հայաստանը այնպիսի ռեսուրսներ չունեն, որ շատ նույն ինտենսիվությամբ շարունակեն մարտերը, բայց պետք է հասկանանք, որ կարող է դեռ երկար ցենց բռնկվելով, մի քիչ հանդարտվելով, բայց էլի մարտերով, հա, ուղղակի ինտենսիվությունը ավելի ցածր, այդ կարող է բավականին երկար տևել ամիսներ։ Պատերազմը կարող է գուցե ավարտվել արտաքին միջամտության դեպքում, հա, օրինակ, չգիտեմ, եթե Ռուսաստանը լուրջ որոշեց սենց դադար տալ, հա, ստոպ տալ, ընդհուպ մինչև սպառնալով ռազմական միջոցների դիմել, գուցե այդ դեպքում կանգնի։ Ուղղակի մենք պետք է հասկանանք, նույնիսկ եթե հիմա պատերազմը կանգնեցվի, 4, 5, 10 տարուց հենց Ադրբեջանը վերականգնվեց, կարողացավ այդ իր ռազմական պոտենցիալը վերականգնի, նորից փորձելու են ինչ-որ արկածախնդրությունների դիմեն, դա միանշանակ։ Ըստ այդմ մեր խնդիրը այստեղ պետք է լինի իրենց այդ ռազմական ներուժի մեջքը կոտրելը, էլի, այսինքն որ մի, չգիտեմ, 20-30 տարի իրենք այլևս չհամարձակվեն մտածել նման ինչ-որ բանի։ Հակառակ դեպքում այսքան կորուստ ունենալով հանդերձ մարդկային տեխնիկայի կորուստների մասին է խոսքը,
մենք ընդհանրապես սկիզբ կդնենք հաջորդ պատերազմի, ասենք դա կարող է լինել, չգիտեմ, հերթական նոյեմբերյան կամ փետրվարյան պատերազմ ինչ որ, հա, պայմանականորեն ասած, բայց եթե Ադրբեջանի մեջքը չի կոտրվում, եթե Արցախի հարցը վերջնականապես չի լուծվում, ապա Ադրբեջանը սկսելու է միանգամից պատրաստվել հաջորդ պատերազմի։ Իշխանության ներկայացուցիչներն նշում էին, պարոն Վրդանեսյան, որ այսօր ռազմի դաշտում այնպիսի դրություն էր, որ Արցախի բանակցային ամբողջ process-ը փոխվելու է այսպես թե այնպես։ Եվ երբ որ մենք հետևում ենք այս պաշտոնական լրացում, թե մենք ինչ հարվածներ ենք հասցրել Ադրբեջանի թե զինուժին եւ թե իրենց զինվորների մահերով պայմանավորված, արդյոք մենք այդ սկիզբը չենք դրել Ադրբեջանի ռազմական, այսպես մեջքը կոտրելու։ Գիտեք, կարծեմ Մակիավելին էր ասում, որ ցանկացած հարված, որը մահացու չի միանգամից, կարող է մահացու դառնալ հարվածողի համար։ Հիմա մենք պետք է հասկանանք, որ մենք հիմա շանս ունենք Ադրբեջանի այդ ռազմական պոտենցիալի մեջքը կոտրելու, հա, Ադրբեջանի որպես ուժեղ ռազմական պետություն, հա, մեջքը կոտրելու, եթե այդ շանսից չօգտվենք, իրենք ավելի շատ ռեսուրս ունեն, քան մենք օբյեկտիվորեն եւ ավելի արագ կարող են վերականգնվել։ Այսինքն մեր խնդիրն այն է, այնպիսի հարված հասցնել, այնպիսի կորուստներ հասցնել հակառակորդին, որոնցից շատ դժվար, գուցե նույնիսկ անհնարին լինի իր համար վերականգնելը։ Ես շատ լավ հասկանում եմ, որ այդ ամեն ինչը նաև մեր դա ունի գին, էլի, արյունն է, այդ գինը մեր կյանքերն են, մեր տնտեսությունն է, ամեն ինչը, բայց էլ եմ ասում, եթե էլի լինի հերթական անավարտ, հա, պատերազմը, ես լուրջ համոզված եմ, որ Ադրբեջանը միանգամից սկսելու է պատրաստվել հաջորդ պատերազմին, միանգամից։ Շնորհակալ